Վոլոդիմիր Զելենսկին կարծում է, որ Ռուսաստան, ԱՄՆ, Ուկրաինա հաջորդ եռակողմ հանդիպման ժամանակը եւ վայրը կարող են փոխվել Իրանի շուրջ ստեղծված իրավիճակի պատճառով։ Ես չգիտեմ, թե երբ կլինի հաջորդ հանդիպումը, այն նախատեսված էր կիրակի, փետրվարի 1-ին։ Մենք համաձայնացրել ենք, որ հանդիպումը կանցկացվի Աբու Դաբիում, սակայն ժամանակը կամ վայրը կարող են փոխվել, քանի որ մեր կարծիքով ինչ-որ բան է տեղի ունենում Ամերիկայի եւ Իրանի հարցում, եւ այդ իրադարձությունները հավանաբար կարող են ազդել հանդիպման ժամանակի վրա, նշել է նախագահը։ Եվրոպական միությունը դարձել է թուլության խորհրդանիշ սեփական սխալների պատճառով։ Նման կարծիք է հայտնել Bloomberg-ի վերլուծաբան Հել Բրենտսը։ Այս մրցանակը ներկայացնում էր աշխարհի եւ ինտեգրացիայի ամենաբարձր գաղափարները սառը պատերազմի ավարտից հետո, սակայն ավելի խիստ ժամանակաշրջանում այն դարձել է թուլության խորհրդանիշ, ասել է վերլուծաբանը։ Նրա կարծիքով ԵՄ-ն կախվածության մեջ է հայտնվել Ռուսաստանից ներմուծվող էներգետիկ ռեսուրսներից, Չինաստանի տնտեսական զարգացումից եւ ԱՄՆ անվտանգության ոլորտում ձեռնարկած ջանքերից։ Նա հավելել է, եթե Եվրոպան չկարողանա գտնել իր հենարանը, ապա կդառնա այս երեք երկրների խաղալիքը։ Պենտագոնի ղեկավար Փիթ Հեքսեթը հայտարարել է, որ ԱՄՆ զինված ուժերը պատրաստ են անել այն ամենը, ինչ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը կորոշի Իրանի վերաբերյալ։ Մենք պատրաստ կլինենք անել այն ամենը, ինչ նախագահը ակնկալում է պաշտպանության նախարարությունից, ասել է Հեքսեթը։ Թուրքիայի հանրային կապերի վարչության հայտարարության համաձայն Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հեռախոսազրույց է ունեցել Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանի հետ։ Օրակարգում են եղել Թուրքիա-Իրան երկկողմ հարաբերությունները եւ տարածաշրջանում հետզհետե սրվող ռազմական լարվածությունը։ Հայտարարության համաձայն Էրդողանը հայտնել է Թուրքիայի պատրաստակամությունն առ այն, որ Իրանի եւ ԱՄՆ-ի միջև առկա լարվածությունը մեղմացնող դեր ստանձնի եւ նպաստի խնդրի լուծմանը։ Նշվել է նաեւ, որ Էրդողանը կընդունի Թուրքիայում գտնվող Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչուն։ Լեհաստանի զինված ուժերի օպերատիվ հրամանատարությունը հաղորդել է Բելարուսի հետ սահմանի օդային տարածքում նոր միջադեպի մասին։ Մասնավորապես հաղորդագրություններ են ստացվել այն մասին, որ Բելարուսի կողմից մոտեցող օբյեկտները մտել են Լեհաստանի օդային տարածք։ Բոլոր օբյեկտների թռիչքը անընդհատ վերահսկվում էր Լեհաստանի զինված ուժերի ռազմական ռադիոտեղորոշիչ համակարգերով, ասվում է հաղորդագրության մեջ, նշվելով, որ այդ տարածքում միառժամանակ ասեցվել են քաղաքացիական թռիչքները։ Արշակ Սրբազանի կալանքի երկարացման միջնորդությունը կքննի դատավոր Կարեն Ֆարխոյանը, այս մասին հայտնել է փաստաբան Արսեն Բաբայանը։ Արշակ Սրբազանի կալանքի երկարացման միջնորդությունը Երևանի դատարանի 3 նստավայրերում պտտվելուց հետո վերջապես գնաց ու գտավ իր սրտի դատավորին, եւ այդ դատավորն է Կարեն Ֆարխոյանը։ Կալանքի երկարացման նիստը կկայանա երկուշաբթի օրը փետրվարի 2-ին ժամը 18:30-ին դատարանի կենտրոնի նստավայրում, նշել է փաստաբանը։ Ըստ փաստաբանի ակնկալվում էր, որ միջնորդությունը կքննի դատավոր Մասիս Մելքոնյանը, սակայն նա երկրում չէ։ Հունվարի 20-ին Մեղրի սահմանային հատվածում ուշագրավ իրավիճակ է եղել։ Արմլորեյեմի տեղեկություններով Իրանի Հանրապետությունից տասնյակից ավելի անձինք են փորձել ներխուժել Հայաստան։ Ժամը 0:05-ի սահմաններում նրանք փորձել են ապօրինի առանց սահմանված փաստաթղթերի եւ պատշաճ թույլտվության ցանկապատի վրայով հատել ՀՀ Իրան պետական սահմանը։ Ըստ տեղեկությունների Իրանի Հանրապետության քաղաքացիները, ինչպես նաեւ այլ երկրի ներկայացուցիչներ, որոնք փորձել էին ապօրինի հայտնել ՀՀ պետական սահմանը, ձերբակալվել են ազգային անվտանգության ծառայության կողմից եւ ներկայումս գտնվում են ձերբակալված անձանց պահման վայրում։ Ազգային անվտանգության ծառայությունից հորդորել են գրավոր դիմել, իսկ քննչական կոմիտեից պաշտոնապես հասկանալ, թե սահմանը ապօրինի հատելու մասով կա նախաձեռնված քրեական վարույթ, թե ոչ։ Ի պատասխան քննչական կոմիտեից պաշտոնապես հայտնել են, որ պետական սահմանն ապօրինի հատելու փորձի դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ եւ 7 անձ կալանավորված է։ Լրատվամիջոցին հայտնի են նաեւ սահմանը հատած անձանց տվյալները, սակայն այս պահի դրությամբ դրանք չեն հրապարակվում։ Ինչպես հայտնի է, հունվարի 8-ից Իրանի Հանրապետությունում բողոքի ցույցեր են, որոնց հետևանքով տեղի են ունենում բախումներ, կան շուրջ 6000 զոհ եւ 10000-ից ավելի վիրավորներ։ Դատելով իրավիճակից, այս իրողությունների արդյունքում մի խումբ անձինք փորձել են ներթափանցել Հայաստան։
Հայ առաքելական եկեղեցին Սուրբ Սարգսի տոնն այս տարի նշում է հունվարի 31-ին, ուստի աղի բլիթ պետք է ուտել այսօր երեկոյան։ Սիրո բարեխոս Սուրբ Սարգսի տոնը բացի եկեղեցական ծեսից նաև ժողովրդական ավանդույթ է, որի տոնակատարությանն անհամբերությամբ սպասում են երիտասարդները, հատկապես սիրահարները։ Սուրբ Սարգի զորավարի տոնը Գարեգին II ամենայն հայոց հայրապետի տնօրինությամբ հռչակված է երիտասարդների օրհնության օր։ Ըստ ավանդույթի չամոստացած երիտասարդներն աղի բլիթ են ուտում, հավատալով, որ իրենց ապագա սիրելին իրենց ջուր կբերի։ Բալթյան երկրների, Գերմանիայի եւ Ֆրանսիայի քաղաքական գործիչները ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեի եւ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լեյենի հետ միասին բորբոքում են Ռուսաստանի կողմից երրորդ համաշխարհային պատերազմին պատրաստվելու մասին պատմությունը, հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Բալթյան երկրները եւ մի շարք այլ ակտիվիստներ, հիմնականում նրանք, ովքեր այժմ իշխանության են եկել Գերմանիայում, ինչպես նաև ֆրանսիացիները ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի եւ Եվրահանձնաժողովի նախագահի հետ միասին բորբոքում են երրորդ համաշխարհային պատերազմին պատրաստվելու մասին պատմությունը, որը ենթադրաբար կսկսի Ռուսաստանը, ասել է Լավրովը։ Նրա խոսքով եվրոպացի քաղաքական գործիչները նույնիսկ ալարում են որևէ փաստարկ հորինել։ Ֆրանսիական հայրենասերներ կուսակցության առաջնորդ Ֆլորիան Ֆիլիպպոն հայտարարել է, որ Եվրամիությունը ամեն օր ավելի ու ավելի բռնապետական է դառնում։ Քաղաքական գործի քննադատությունը հաջորդել է Եվրոպական դատարանի 2020 թվականի որոշմանը, որով Հունգարիային մեղավոր էր ճանաչել միջազգային հարցերում միասնական դիրքորոշում արտահայտելու դաշինքի իրավունքը խախտելու մեջ։ Եվրամիությունը ամեն օր ավելի ու ավելի բռնապետական է դառնում, ընդգծել է Ֆիլիպպոն։ Գելապ կազմակերպությունը հեռախոսային հարցումներ է իրականացրել, որին մասնակցել է 601 ընտանիք։ Երևան քաղաքի ավականիների աշխատանքը գնահատելու հարցին 1-ից 5 սանդղակում ամենաբարձր ցուցանիշը հավաքել է Մայր Հայաստանը, հավաքելով 2.6 ձայն։ Քաղաքացիական խմբակցությունը 2.4, հանրային ձայնը 2.2, ազգային առաջընթաց խմբակցությունը 2.2, իսկ հանրապետությունը 2։ Հարցումներից պարզ է դարձել նաև, որ քաղաքացիները գոհ չեն քաղաքապետարանի իրականացրած դնամակրման աշխատանքներից։ Քաղաքացիները բակերի մաքրման աշխատանքները գնահատել են շատ վատ, մայթերին ու փողոցներին միջին։ Թե ինչպես են գնահատում Երևան քաղաքի փոփոխությունները վերջին 1 տարվա ընթացքում, քաղաքացիները 2025 թվականի համար պատասխանել են 14%-ը լիովին դրական, 19%-ը ընդհանրապես բացասական, 35.4%-ը ավելի շուտ դրական, 20.8%-ը ավելի շուտ բացասական, 10.6%-ը դժվարացել է պատասխանել։ Ուկրաինայի առաջնորդ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, որ չի մեկնելու Մոսկվա բանակցությունների համար։ Անկասկած անհնար է, որ ես Մոսկվայում հանդիպեմ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, ասել է նա լրագրողների հարցերին պատասխանելիս։ Իրանն ունի բոլոր հնարավորությունները համաձայնության հասնելու Միացյալ Նահանգների հետ եւ հրաժարվելու իր միջուկային մշակումներից, հայտարարել է Պենտագոնի քարտուղար Փիթ Հեքսեթը։ ԱՄՆ զինվորականները նրանց տալիս են բոլոր հնարավորությունները համաձայնության հասնելու համար։ Իրանը չպետք է ձգտի միջուկային կարողությունների, ասել է Հեքսեթը Սպիտակ տանը նախագահ Դոնալդ Թրամփի եւ նրա կաբինետի անդամների միջև հանդիպման ժամանակ։ Իրանի շուրջ լարվածության ֆոնին ԱՄՆ ռազմաօդային ուժերը Եվրոպային տեղափոխում 5-րդ սերնդի F-35A կործանիչներ։ Նրանց տեղակայման կոնկրետ վայրը առայժմ հայտնի չէ, հայտնում է Warzone պորտալը, հղում կատարելով բաց աղբյուրներից ստացված տվյալներին։ Կան ակնհայտ վկայություններ այն մասին, որ ԱՄՆ-ի առաջին F-35A կործանիչները կարող են ուղարկվել Մերձավոր Արևելք։ Կործանիչները գտնվում էին Պուերտո Ռիկոյում։ Ըստ հաղորդագրության այդ կործանիչներից մի քանիսը վայրեջք են կատարել Պորտուգալիայի Լաժիշ ավիաբազայում, նշվում է պորտալի հրապարակման մեջ։ Անցյալ շաբաթ Աբու Դաբիում կայացած բանակցությունների ընթացքում ԱՄՆ պատվիրակությունը առաջ է քաշել այն գաղափարը, ըստ որի Ուկրաինան եւ Ռուսաստանը կարող էին համաձայնել միմյանց էներգետիկ օբյեկտների նկատմամբ հարվածների ժամանակավոր դադարեցման շուրջ, որպես լարվածության նվազեցմանն ուղղված քայլ։ Այս մասին հայտնում է Financial Times թերթը, հղում անելով իր աղբյուրներին եւ բանակցություններին մասնակցած բարձրաստիճան ուկրաինացի պաշտոնյային։ Նրանք նշել են, որ սա ԱՄՆ պատվիրակության գաղափարն է, ըստ որի Ուկրաինան եւ Ռուսաստանը պետք է համաձայնեն ժամանակավորապես դադարեցնել միմյանց էներգետիկ օբյեկտների նկատմամբ հարվածները, որպես լարված բանակցությունների ֆոնին իրավիճակի, ապա էսկալացիային միտված քայլ, նշվում է պարբերականի հաղորդման մեջ։
ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հույս ունի, որ Միացյալ Նահանգներին անհրաժեշտ չի լինի ռազմական ուժ կիրառել Իրանի նկատմամբ։ Իմ նախագահության առաջին ժամկետի ընթացքում ես վերակառուցել եմ զինված ուժերը, եւ այժմ մեր ուժերի մի խումբ ուղևորվում է մի վայր, որը կոչվում է Իրան, եւ հուսանք մեզ հարկ չի լինի դրանք կիրառել, հայտնել է ԱՄՆ առաջնորդը։ Թեհրանը հայտարարել է, որ ԱՄՆ-ի ցանկացած ռազմական գործողություն կարժանանա ամենաաղետաբեր եւ անմիջական պատասխանին, ներառյալ հարվածներ ամերիկյան ռազմակայանների եւ ռազմածովային ուժերի դեմ։ Իրանի զինված ուժերը նշել են, որ ԱՄՆ ավիացիան եւ նավատորմը գտնվում են իրանական հրթիռների հասանելիության գոտում, իսկ հնարավոր հակահարվածը դիտարկվում է որպես ինքնապաշտպանություն։ Այս ֆոնին Ռուսաստանը եւ մի շարք տարածաշրջանային երկրներ կոչ են անում Վաշինգտոնին եւ Թեհրանին վերադառնալ բանակցություններին, կանխելու լայնածավալ էսկալացիան, որի ռիսկերը կարող են հարվածել թե տարածաշրջանային, թե գլոբալ անվտանգությանը։ Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցը հայտնել է, որ Բերլինը սկսել է նախնական քննարկումներ եվրոպական գործընկերների հետ համատեղ միջուկային զսպման հնարավորության շուրջ, անվտանգության աճող անորոշության պայմաններում։ Նա ընդգծել է, որ Գերմանիան չի ձգտում սեփական միջուկային զենք ունենալ եւ շարունակում է պահպանել միջազգային պարտավորությունները, սակայն չի բացառում քաղաքական եւ ռազմավարական երկխոսությունը Ֆրանսիայի եւ Մեծ Բրիտանիայի հետ։ Քննարկումները դեռ տեսական փուլում են, իսկ Գերմանիան շարունակում է իր անվտանգության հիմքը համարել ՆԱՏՕ-ի եւ ԱՄՆ-ի միջուկային երաշխիքները, միաժամանակ արձագանքելով Վաշինգտոնի երկարաժամկետ դերի շուրջ եվրոպական աճող մտահոգություններին։ Եվրոպական միության անդամ 27 երկիր հավանություն է տվել ԵՄ խաղաղության հիմնադրամից Հայաստանին 20 միլիոն եվրոյի աջակցության տրամադրմանը։ Այս մասին հայտնել է Հայաստանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Անի Բադալյանը։ Նա տեղեկացրել է, որ որոշումն ընդունվել է հունվարի 28-ին Եվրոպական խորհրդի նիստում։ 2025 թվականի դեկտեմբերին հայտնի էր դարձել, որ Հունգարիան հանել է իր վետոն Եվրոպական խաղաղության հիմնադրամի շրջանակներում Հայաստանին 20 միլիոն եվրո հատկացնելու որոշման վրայից։ Հայաստանը 2024 թվականի հուլիսին խաղաղության եվրոպական հիմնադրամից մեկ անգամ 10 միլիոն եվրո էր ստացել դաշտային մոդուլային ճամբար ստեղծելու համար, որը ներառում էր նաև մեկ բժշկական օգնության ամբուլատորիա, ինչպես նաև համապատասխան ծառայություններ ու կարողություններ։ 2025 թվականի մարտին հայտնի էր դարձել, որ Հայաստանը խաղաղության եվրոպական հիմնադրամից աջակցություն ստանալու երկրորդ հայտն է ներկայացրել։ Ավելի ուշ հայտնի էր դարձել, որ Եվրամիության արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստի ժամանակ Հունգարիան արգելափակել էր Հայաստանի խաղաղության եվրոպական հիմնադրամից 20 միլիոն եվրո տրամադրելու որոշումը, իսկ ավելի ուշ Հունգարիայի արտաքին գործերի նախարար Պետեր Սիյարտոն հայտարարել էր, որ Հունգարիան արգելափակել էր այդ որոշումը, սակայն շեշտել էր, թե Հունգարիան դեմ չէ, որպեսզի Հայաստանն աջակցություն ստանա խաղաղության եվրոպական հիմնադրամից, բայց նույնչափ աջակցություն էլ ըստ Սիյարտոյի պետք է ստանա Ադրբեջանը։ Սիյարտոն շեշտել էր, որ Եվրամիությունը պետք է հաշվի առնի իրավիճակի անկայունությունը, ինչպես նաև այն, որ Հայաստանն ու Ադրբեջանը մոտեցել են խաղաղության համաձայնագրի ստորագրմանը։ Փետրվարի 1-ին Մասյացոտնի թեմի առաջնորդական տեղապահ Տեր Ռուբեն Վարդապետ Զարքարյանը Սուրբ Պատարագ կմատուցի Վեդիի Սուրբ Աստվածածին եկեղեցում։ Սուրբ Պատարագի սկիզբը ժամը 11:00-ին։ Պատարագի ավարտին կկատարվի երիտասարդների օրհնության կարգ։ Կրեմլի արտաքին քաղաքականության խորհրդական Յուրի Ուշակովը հայտարարել է, որ այն հարցը, թե ով որ տարածքն է ստանալու, միականգուցային խնդիրը չէ Ուկրաինայում ռազմական գործողությունների հնարավոր ավարտի շուրջ համաձայնության ճանապարհին։ Ռուսաստանը պահանջում է, որ ուկրաինական ուժերը դուրս գան Դոնեցկի շրջանի այն մոտ 20%-ից, որը դեռ ռուսական բանակի վերահսկողության տակ չէ։ Կիևը իր հերթին հայտարարում է, որ չի ցանկանում Մոսկվային անվճար նվիրել այն տարածքները, որոնք դեռ չի նվաճել մարտադաշտում։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոն նշել է, որ ԱՄՆ-ի միջնորդությամբ ընթացող բանակցություններում ակտիվ աշխատանք է տարվում այդ հարցի լուծման ուղղությամբ։ Նա ընդգծել է, որ տարածքային տարաձայնությունը դեռևս մնում է մի քանի դժվարին խնդիրներից մեկը։ Եվրոպական միության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության հարցերով գերագույն ներկայացուցիչ Կայա Կալասը մեկնաբանել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի Իրանի Իսլամական Հանրապետությանը նոր հարվածներ հասցնելու ծրագրերը։ Նա կոչ է արել վերջինիս չսկսել նոր պատերազմ Մերձավոր Արևելքում։ Եթե խոսքը հարվածների մասին է, ես չեմ կարծում, որ այս տարածաշրջանին անհրաժեշտ է եւս մեկ պատերազմ, նշել է քաղաքական գործիչը։
ԵՄ արտաքին գործերի նախարարների հանդիպման ժամանակ հայտարարվեց, որ Եվրամիությունը պատրաստ չէ խաղաղությանն Ուկրաինայում եւ ցանկանում է շարունակել մարտերը։ Այս մասին հայտարարել է Հունգարիայի արտաքին գործերի նախարար Պետեր Սիարտոն։ Այսօր առաջին անգամ բացահայտ խոստովանություն արվեց, որ Բրյուսելը եւ Եվրամիության երկրների զգալի մասը ցանկանում են պատերազմ եւ մերժում են խաղաղությունը։ Մի քանի ելույթ ունեցողներ ասացին, որ Եվրամիությունը պատրաստ չէ խաղաղության, նշել է հունգարացի քաղաքական գործիչը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի եւ Ուկրաինայի առաջնորդ Վոլոդիմիր Զելենսկու հանդիպումը, եթե այն տեղի ունենա, կարող է լինել միայն Մոսկվայում։ Նման հայտարարությամբ հանդես է եկել նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Նա ընդգծել է, որ ռուսական կողմը բազմիցս հստակեցրել է, որ եթե Զելենսկին ցանկանում է հանդիպում, ապա պետք է գա Ռուսաստանի մայրաքաղաք։ Կիևը դեռ չի արձագանքել այս առաջարկին։ Ռուսաստանը ներկայումս խոսում է Մոսկվայի, այլ ոչ թե Արաբական Միացյալ Էմիրությունների մասին, որպես Զելենսկու հետ հանդիպման վայր, ասել է Պեսկովը։ Ուկրաինայի առաջնորդ Վոլոդիմիր Զելենսկու կողմից առաջարկվող հրադադարը անընդունելի է Ռուսաստանի համար, հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Բազմիցս ասվել եւ նախագահ Վլադիմիր Պուտինը հաճախ է հիշեցրել, որ Վոլոդիմիր Զելենսկու կողմից առաջարկվող հրադադարը նույնիսկ 60 օրով եւ ցանկալի է ավելի երկար, մեզ համար անընդունելի է, ասել է նախարարը։ Վերջինս նշել է, որ հակամարտությունը դիվանագիտական ճանապարհով լուծելու նախորդ բոլոր փորձերը ավարտվել են նրանով, որ ցանկացած հրադադար անմիջապես օգտագործվել է Կիևին նոր զենք մատակարարելու եւ Ուկրաինայի զինված ուժերին Ռուսաստանի դեմ պատերազմը շարունակելու համար շնչելու հնարավորություն տալու համար։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը հեռախոսազրույց է ունեցել Իրանի արտաքին գործերի նախարար Սեյիդ Աբբաս Արաղչու հետ։ Զրույցի ընթացքում կողմերը քննարկել են Իրանի շուրջ ստեղծված իրավիճակը։ Ադրբեջանից հայտարարել են, թույլ չեն տա իրենց տարածքը օգտագործել Իրանի դեմ ռազմական գործողությունների համար։ Ըստ Ադրբեջանի, տարածաշրջանում աճող լարվածությունը լուրջ մտահոգություն է առաջացնում։ Բայրամովի խոսքով, Ադրբեջանը հետևողականորեն ընդգծում է բոլոր կողմերի համար ձեռնպահ մնալու անհրաժեշտությունը այն քայլերից եւ հռետորաբանությունից, որոնք կարող են հանգեցնել Իրանում եւ նրա շուրջ իրավիճակի ապակայունացմանը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը պնդում է, որ անձամբ խնդրել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին հարվածներ չհասցնել Կիևին։ Ես անձամբ խնդրել եմ նախագահ Պուտինին այս անսովոր ցուրտ եղանակի ժամանակ մեկ շաբաթ հարվածներ չհասցնել Կիևին եւ այլ քաղաքներին, եւ նա համաձայնեց դա անել, եւ պետք է ասեմ ձեզ, որ շատ հաճելի է, ասել է նախագահը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է 65+ տարիքի թոշակառուների առողջության ապահովագրության համակարգից օժտված լինելու վիճակագրությանը, ներկայացնելով, թե թվերն ինչ են արտացոլում։ Նա նշել է, որ 65+ տարիքի 50,073 թոշակառու հունվարի 29-ի դրությամբ ստացել է 4 միլիարդ դրամից ավելի առողջապահական ծառայություն պետական բյուջեի միջոցներով։ 65+ տարիքի 57 թոշակառու առողջության ապահովագրության համակարգի միջոցով օգտվել է 4 միլիոն դրամ եւ ավել արժեցող առողջապահական ծառայություններ։ Դրանք կարող են տարբեր ծառայություններ լինել, վիրահատություն եւ այլն եւ այլն։ 158 թոշակառու 65+ տարիքի օգտվել է 2 միլիոնից 4 միլիոն դրամ առողջապահական ծառայություններից։ 802 65+ թոշակառու օգտվել է 1 միլիոնից 2 միլիոն դրամ արժեցող առողջապահական ծառայությունից առողջության ապահովագրության համակարգի միջոցով, որի համար թոշակառուն ոչինչ չի վճարում։ Վճարումները կատարվում են պետական բյուջեից։ 500,000 դրամից մինչև 1 միլիոն դրամ առողջապահական ծառայություններ է ստացել 1208 65+ տարիքի թոշակառու։ 6558 թոշակառու ստացել է 100,000 դրամից մինչև 500,000 դրամ արժեցող առողջապահական ծառայություն։ 2481 թոշակառու ստացել է 50,000-ից 100,000 դրամ արժեցող առողջապահական ծառայություն։ Եվ 38,809 թոշակառու ստացել է մինչև 50,000 դրամ արժեցող առողջապահական ծառայություն։ Ընդհանուր առմամբ 3 երեկոյան դրությամբ 2026 թվականի հունվարի 29-ի դրությամբ
առողջության ապահովագրության համակարգից օգտվել է 50,073-65 պլյուս տարիքի թոշակառու եւ ստացել է 4 միլիարդ 924 միլիոն 110,310 դրամի առողջապահական ծառայություն։ Ինչ վերաբերում է նրան, թե ովքեր եւ ինչպես կարող են 2026 թվականին հետ ստանալ ԽՍՀՄ ԽՆԱՅ բանկի ավանդները մանրամասներ է ներկայացրել Հայաստանի աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Արսեն Թորոսյանը, պարզաբանելով կառավարության նոր որոշումը ԽՍՀՄ ԽՆԱՅ բանկում ներդրված ավանդների վերադարձի ծրագրի մասին։ Մենք այս տարի որոշել ենք միանգամից 2 տարով երկարացնել այդ ժամկետը եւ վերադարձնելու ենք մինչեւ 1944 թվականի դեկտեմբերի 31-ը ծնվածների ավանդները նույն բանաձևերով, ինչ որ գործում էին նախկինում, դա մոտավորապես 5000-6000 քաղաքացու է վերաբերում։ Դրանք ստանալու համար անհրաժեշտ է անձահաստատող փաստաթղթով դիմել մեր միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոն, ունենալով իհարկե նաև սոցիալական քարտ կամ հանրային ծառայությունների համարանիշ, ավանդատուի խնայողական գրքույկը, եթե այն կա, տեղեկանք ՎՏԲ Հայաստան ՓԲ-ից ավանդատուի բանկային հաշվի քարտում մինչև 1993 թվականի հունիսի 10-ի դրությամբ տվյալների մասին եւ եթե կան այլ փաստաթղթեր, նաև դրանք ուզում եմ այսքանը ձեզ տեղյակ պահել, որ ծրագիրը շարունակվում է եւ մենք միանգամից 2 տարով ենք երկարացրել այդ ժամկետը, թվում ենք վերադարձնելու։ Ազիմուտ ավիաընկերության Կրասնոդարից Երևան չվերթը չեղարկվել է։ Զվարթնոց միջազգային օդանավակայանի առցանց չվացուցակից տվյալներ են հրապարակվել։ Ավիաընկերության օդանավը պետք է Զվարթնոց միջազգային օդանավակայանում վայրեջք կատարեր, Երևանի ժամանակով 13:45-ին չեղարկման պատճառը հայտնի չէ։ Օդանավակայանից հայտնել են, որ չեղարկման եւ ուշացումների պատճառը եղանակային պայմանները չեն։ Կրասնոդարի մերձակայքում դրոնի բեկորները հարվածել էին բնակելի տներին, 4 առանձնատուներ վնասվել։ Ենթադրվում է, որ Կրասնոդարից Երևան չվերթի չեղարկման պատճառը ստեղծված իրավիճակն է։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը նպատակահարմար է համարում հայկական էներգահամակարգերի միացումն ադրբեջանականի եւ թուրքականի էներգետիկ համակարգերի հետ։ Այս մասին նա հայտնել է այսօրվա ասուլիսում։ Նրա խոսքով միասնական էներգետիկ տարածքի ստեղծումը տարածաշրջանը կվերածի միջազգային հզոր արտահանողի, սա նաեւ կդառնա նոր անվտանգության ճարտարապետության հիմքը, ավելացրել է Փաշինյանը։ Նա նշել է, որ Հայաստանն ու Ադրբեջանն այժմ ունեն ավելորդ էներգետիկ հզորություն։ Սա նրա կարծիքով հող է նախապատրաստում փոխշահավետ համագործակցության համար։ Երևանի ընդհանուր իրավասության առաջին ատյանի քրեական դատարանի Շենգավիթի նստավայրում հունվարի 29-ին շարունակվել է Սրբազան պայքար շարժման առաջնորդ Բագրատ Սրբազանի եւ շարժման մյուս մասնակիցների գործով դատական հերթական նիստը։ Պայքարի աջակիցները շարֆերով ողջունել են 18 արդարներին։ Ստրասբուրգ այցի շրջանակներում Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը քաղաքավարական հանդիպում է ունեցել Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի նախորդ նախագահ Թեոդորոս Ռուսոպոլոսի հետ։ Անդրադարձ է կատարվել Եվրոպայի խորհրդի շրջանակներում տարբեր մակարդակներում ձևավորված դինամիկ փոխգործակցությանն ու առաջնահերթություններին։ Նախարար Միրզոյանը շնորհակալություն է հայտնել Թեոդորոս Ռուսոպոլոսին արդյունավետ համագործակցության համար եւ հաջողություն մաղթել իր հետագա գործունեության մեջ։ Արշակ Սրբազանի կալանքի ժամկետը երկարացնելու վերաբերյալ միջնորդություն է ներկայացվել դատարան, այս մասին հայտնել է փաստաբան Արսեն Բաբայանը։ Նա նշել է, որ մինչև փետրվարի 3-ը դատարանում դռնփակ նիստով քննվելու է միջնորդությունը։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի դիվանապետ Արշակ arczepiskopos Խաչատրյանը կալանավորվել է դեկտեմբերի 5-ին։ Նա Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկում է Արշակ arczepiskopos Խաչատրյանին կալանավորելու որոշում է կայացրել դատավոր Մասիս Մելքոնյանը։ Ըստ քննչական կոմիտեի հաղորդագրության քրեական վարույթի նախաքննության ընթացքում անձի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում քրեական օրենսգրքի 393-րդ հոդվածի 2-րդ մասի 1 եւ 4-րդ կետերով։ Այն է մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ թմրամիջոց ապօրինի իրացնելը հանդիսադիր վայրում։ Արշակ arczepiskopos Խաչատրյանի տեսակցությունները սահմանափակված են միայն մերձավոր ազգականների եւ փաստաբանի հետ է թույլ տրված տեսակցություն։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության եվրոպական հարցերով դեպարտամենտի տնօրեն Վլադիսլավ Մասլենիկովը հայտնել է, որ ՆԱՏՕ-ն արդյունավետորեն պատրաստվում է Ռուսաստանի հետ հակամարտությանը։ Դիվանագետի խոսքով, նույնիսկ եթե ռուս-ուկրաինական հակամարտությունը ավարտվի, Ռուսաստանը կմնա ամենաէական եւ անմիջական անվտանգության սպառնալիքը ՆԱՏՕ-ի բոլոր դոկտրինալ փաստաթղթերում։ Դրա հիման վրա ՆԱՏՕ-ն արդյունավետորեն պատրաստվում է Ռուսաստանի հետ հնարավոր հակամարտությանը, ավելացնելով ռազմական ծախսերը, զարգացնելով
մեծացնելով իր կարողությունները մեր սահմանների երկայնքով եւ տեղակայելով նոր առաքելություններ եւ գործողություններ Արևելյան Եվրոպայում, հայտնել է Մասլեննիկովը։ Սլավյանսկի եւ Կրամատորսկի Ռուսաստանի վերահսկողության տակ անցնելուց հետո Ուկրաինայի զինված ուժերը կբախվեն Դոնբասի ճակատի փլուզմանը։ Այս մասին Sky News-ին հայտնել է բրիտանացի ռազմական փորձագետ եւ վերլուծաբան Քլարկը։ Նրա խոսքով այս քաղաքները կարևոր դեր են խաղում Ուկրաինայի զինված ուժերի համար Դոնբասի իրենց կողմից վերահսկվող հատվածը պահպանելու գործում։ Նրանց կորուստը կհանգեցնի ճակատի փլուզմանը։ Եթե Սլավյանսկն ու Կրամատորսկը ընկնեն, մնացածը կհետևեն դրան։ Սլավյանսկը պատմականորեն եւ քաղաքականապես շատ կարեւոր է, քանի որ ուկրաինացիները այն վերանվաճեցին 2014 թվականին, ասել է փորձագետը։ Չինաստանը կոչ է անում Ուկրաինայում հակամարտող բոլոր կողմերին խստորեն հետևել 3 սկզբունքների՝ իրավիճակը սառեցնելու եւ լարվածության բարձրացումը կանխելու նպատակով։ Այս մասին ճեպազրույցի ժամանակ հայտարարել է ՉԺՀ-ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Գոցզյակունը։ Չինական կողմը ամփոփող կերպով կոչ է անում բոլոր կողմերին պահպանել 3 սկզբունքները։ Մարտի դաշտը չպետք է ընդլայնվի, մարտական գործողությունները չպետք է սրվեն, իսկ կողմերը չպետք է վարեն հակամարտության կրակը, ասել է ներկայացուցիչը։ Կան սահմանափակումներ այն զիջումների համար, որոնց պատրաստ է գնալ Ուկրաինայի առաջնորդ Վոլոդիմիր Զելենսկին խաղաղության բանակցությունների ընթացքում, քանի որ ցանկանում է պատմության մեջ մտնել որպես Ուկրաինան փրկած նախագահ։ Այս մասին Politico-ին տված հարցազրույցում հայտարարել է ուկրաինացի քաղաքագետ Վլադիմիր Ֆեսենկոն։ Փորձագետը զգուշավոր լավատեսություն է հայտնել Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև բանակցությունների վերաբերյալ։ Նրա խոսքով տարբեր տեխնիկական ասպեկտների քննարկման փաստն ինքնին դրական զարգացում է։ Նա նաև հիշեցրել է, որ 1 տարի առաջ մեծ հույսեր կային, որ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը կօգնի վերջ դնել հակամարտությանը, բայց այժմ այդ հույսերը մարել են։ Քաղաքագետը նշել է, որ կան նաև սահմանափակումներ այն զիջումների համար, որոնց պատրաստ է գնալ Ուկրաինայի առաջնորդը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը կարծում է, որ եվրոպական երկրները պետք է լիարժեք ներգրաված լինեն Ուկրաինայի շուրջ հակամարտության կարգավորման գործընթացում։ Մենք քննարկել ենք անցած շաբաթ Աբու Դաբիում սկսված բանակցությունների ընթացքը եւ եկել ենք այն եզրակացության, որ եվրոպացիները պետք է ամբողջությամբ մասնակցեն այն հարցերի քննարկմանը, որոնք վերաբերում են իրենց, հայտնել է Մակրոնը։ Ֆրանսիայի առաջնորդը նաև հայտարարել է, որ հեռախոսազրույց է ունեցել Վոլոդիմիր Զելենսկու հետ։ Նա ընդգծել է, որ Փարիզը կշարունակի աջակցել Կիևին այնքան ժամանակ, որքան անհրաժեշտ կլինի։ Մակրոնը նշել է նաև, որ Ֆրանսիան եվրոպական մակարդակով կշարունակի աշխատել Ռուսաստանի դեմ նոր պատժամիջոցների ուղղությամբ, նպատակ ունենալով հակազդել այսպես կոչված ստվերային նավատորմին։ Եղանակը առաջիկա օրերին։ Հունվարի 30-ին Շիրակի դաշտի ցածրադիր հատվածներում, Արագածոտնի եւ Կոտայքի նախալեռներում, Արարատյան դաշտում, այդ թվում նաեւ Երևանում սպասվում է մառախուղ։ Հունվարի 30-ի գիշերը եւ առավոտյան ժամերին հանրապետության ավտոճանապարհներին սպասվում է մերկասառույց։ Երևանում հունվարի 30-ից 31-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, հունվարի 1-ից 3-ին սպասվում է ձյուն, հունվարի 30-ից 31-ին սպասվում է մառախուղ։ Հանրապետության տարածքում հունվարի 30-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, հունվարի 31-ին, փետրվարի 1-ից 3-ին առանձին շրջաններում սպասվում է ձյուն, լեռնային շրջաններում բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Քամին հարավ-արևմտյան 3-ից 5 մետր վարկյան, հունվարի 30-ից 31-ին, փետրվարի 1-ից 3-ին առանձին շրջաններում սպասվում է նաև քամուշ գնացում 16-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը հունվարի 30-ից 31-ի ցերեկային ժամերին Լոռիում, Տավուշում եւ Սյունիքում աստիճանաբար կբարձրանա 5-ից 7 աստիճանով։